Արդեն մի քանի տարի է գուգարած, թե մի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի օրհնությամբ Գրիգոր Նարեկացի երիտասարդաց միությունն իրականացնում է ձեռք մեկնիր բարեգործական ծրագիրը։ Սուրբարության ավետիսը մարդկանց փոխանցելու և տնօրինյա ծարարողություն իրականացնելու համար երիտասարդները Տեր Վահանի հետ այցելեցին 15 խիստ կարիքավոր ընտանիքների։ Այցելի ընթացքում երիտասարդները հավաքագրում են նաև անապահով ընտանիքների երեխաներին և ներգրավում եկեղեցուն կից գործող կավագործության, խեցեգործության, նկարչության և այլ խմբակներում։ Կարողացանք ստեղծել մի փոքրիկ համայնք, որը որ եկեղեցուն գիծ է, եկեղեցում է, չէ, եկեղեցու գմբեթի տակ է։ Եվ մեր նպատակը հենց այդ էր, որ պարզապես ոչ միայն օգնությունը լինի միայն նյութապես, այլ նաև հոգեպես կարողանանք, բարոյապես կարողանանք աջակցություն ցուցաբերել։ Շնորհակալություն հայտնել բոլոր այն կառույցներին և անհատներին, ում աջակցությամբ, որոնց աջակցությամբ կարողացանք այս ծրագիրը ևս ավարտին հասցնել։ Գործս ձեռացնելուց ուղիղ արայինից դեր, ևս գործս ձեռացնելուց հաջողյալից դեր, ամեն։ Ձեռք մեկնիր եղբորդ։ Սա արդեն բարեգործական նպատակով իրականացվելիք երկրորդ ծրագիրն է, որ նախաձեռնել է թեմակալ առաջնորդ Սեպու Սրբազանը։ Շիրակի թեմի օրինակով այստեղ էլ բացիկներ են թողարկվել, որոնց վաճառքից գոյացած գումարով նախատեսվում է բնակարան գնել Վանաձորի տնակային ավանում բնակվող կարիքավոր Քալաշյան ընտանիքի համար։ 4-օքանոց ընտանիքի հայրը Սամվել Քալաշյանն Արցախյան պատերազմի մասնակից է, երկրորդ կարգի հաշմանդամ, որդին առաջին կարգի հաշմանդամություն ունի։ Ընտանիքի բոլոր տեսակի թոշակնպաստները միասին կազմում են 60,000 դրամ։ Ու չնայած իրավիճակին, ազատամարտիկը չի ընդգրկվել կառավարության կողմից տրամադրվող բնակարանային ծրագրում։ Վստահ եմ, որ այս նախաձեռնությունը կաշխատի, դրական արդյունքները կտա։ Ծրագրի կապակցությամբ թեմում հանձնախումբ է ձևավորվել, որում ընդգրկված են Լոռու մարզպետարանի, քաղաքապետարանի, տարբեր հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ ու մտավորականներ։ Իմ կոչը Վանաձորի իմ հավաքակիցներին, որոնք համախմբվեն այս նախաձեռնության շուրջ և իրենց նպաստը տրամադրեն, ներդնեն այս շատ լավ բարեգործական գործի մեջ։ Բացիկների տպագրությունն անհատույց կատարել է Սիմ տպագրատուն սահմանափակ պատասխանատվության ընկերության տնօրեն Հայկա Սիմիկյանը։ Իսկ Շիրակի թեմում բարեգործական ջոկատն առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանի օրհնությամբ անցյալ տարվանից է գործում ու արդեն հասցրել է նմանատիպ մի ծրագիր հաջողել։ Մեկ բացիկ մեկ բնակարան ակցիայով Գյումրիի անապահով մի ընտանիք բնակարան ստացավ, իսկ մեկ քայլ դեպի ապագա ծրագրի շնորհիվ ջոկատը կապ հանդիսացավ քաղաքի մանկատան բուհ ընդունվող սաների և կրկնուսույցների միջև։ Բարեգործական ջոկատի անդամները խոստանում են ընդլայնել իրենց ծրագրերը նոր ակցիաներով։ Վերջերս Սուրբ Հարության տոնի կապակցությամբ երիտասարդներն իրականացրեցին «Մեկ զամբյուղը հավասար է ուրախ զատկի» նախաձեռնությունը։ Նրանք նախապես նամակներ էին ուղարկել գյումրեցի 80 գործարարի և նրանց աջակցությամբ սոցիալապես անապահով ավելի քան 80 ընտանիք ստացավ զատկի տոնական սեղանի մթերք։ Միակ և ամենամեծ ցանկությունն է, որ մենք չլինենք անտարբեր։ Կապ չունի զատիկին ընդառաջ, թե սուրբ ծննդին ընդառաջ։ Վիկտորիա Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Եկեղեցական կյանք։